կմշակենք հարցերը եւ ձեզ տեղեկ կպահենք ընթացքի վերաբերյալ։ Հիմա խոսենք հիմնական պրոբլեմներից։ Ես շատ վարդ լուր ունեմ Արցախից։ Մի հատ Չարաբաստիկ ավտոբուս կա եւ այդ ավտոբուսը ավտոբուսով թույլ են տալի Արցախից դուրս գալ։ Դա արդեն նույնիսկ խնդիրի առաջացել եւ նկատելի է մարդկանց հոսքը։ Շատերը կասեն, սա պանիկա է, մեկին էլ քայտարություն կանիս ասեն, չէ, համապատասխանում է, դա այդպես էլ կա։ Մենք պիտի սա հասկանանք։ 3500 տարի այդ հողում ապրելուց հետո այդ ժողովրդը ժողովրդին ուզում են հանել։ Հասկանում եք։ Այդ խոսքով չի։ Ես հասկանում եմ, որ հիմա ինտերնետում նստած նայում են մեր հանրահավաքը, բայց այդտեղ պետք է լինի տասնյակ հազարներ։ Որտեղ խնդիրը Արցախը պահելու, Փաշյանին հեռացնելն է, ուրիշ ձև մենք չունենք։ Այսօր մեզ Ալիևը չի խանգարում, նույնիսկ Էրդողանը չի խանգարում, այսօր նախև առաջ Հայաստանի իշխանությունն է խանգարում։ Այո։ Ինչ արեց այս իշխանությունը։ Երբ որ 18-ի դեկտեմբերի պարլամենտական ընտրություններում եւ նույնիսկ 21 թվի պարտությունից հետո 21 թվի հունիսի ընտրություններում խոստանում են, որ Արցախը Արցախի ինքնորոշման իրավունքը կհարգի։ Ահա այդ խումբը թվարկեն Փաշինյան, Արադ Միրզոյան, Սուրեն Պապիկյան, Ալեն Սիմոնյան, Ռուբեն Ռուբինյան, ով կար այնտեղ, մերկու ագրեսիվ էլ կային, Արմեն Գրիգորյան, հա, շատ բանալիքային դեմք է, այսօր նույնիսկ արտասահմանցիների աչքին ավելի կարևոր, քան թե Նիկոլ Փաշյանը, շատ ագրեսիվ, ինքն էլ Ղարաբաղցի, ի դեպ։ Այս մարդիկ հասան նրան, որ այսօր Միացյալ Նահանգները, Ֆրանսիան աներկբայական հայտարարում են, որ Արցախի աշխա Նիկոլը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջությունը Արցախի հետ միասին, այսինքն Արցախի տարածքը Ադրբեջանի տարածք է, եւ հետեւաբար հայերը այնտեղ լավագույն դեպքում հյուրեր են, եւ այսեն Միսկի խմբի անդամներն են, որը ստեղծել է ԵԱՀԿ-ն։ Հասկանում ես, եղբայր, Միսկի խումբ կար, մի հատ բարի եղեք, նստեք հայտարարեք, որ չկա այդ խումբը։ Վերը թվարկած մարդկանց նշեմ բոլոր են մարդիկ, որոնք պարբերաբար գնում են Փաշյանի մոտ, իբրև արտախորհրդանական ուժ, դրանք հիմնականում այսպես կոչված արևմտյան կողմնորոշմանը, ես դա մի քիչ չեմ հասկանում արևմտյան կամ ռուսական կողմնորոշմանը։ Ինձ չի բավարարում նաև Ռուսաստանի դիրքորոշումը, չնայած ի տարբերություն Ֆրանսիայի և Ամերիկայի, ռուսներն ասում են, որ Արցախի կարգավիճակը պետք է անորոշ մնա, որտեղ առնվազն ռուսական զորք պիտի լինի, այդ ռուսական զորքը շուտով դուրս է գալու, որտեղ այդ խաղաղության պայմանագիրը կնկելուց հետո ռուսական զորքը անիմաստ է պայել։ Այսօր արդեն պրոբլեմատիկ է, որտեղ այդ զորքը չի կարողանում կամ ավելի ճիշտ չի ուզում վերահսկել Աչինի կարիդորը։ Ինչու չի ուզում? Որտեղ Հայաստանն իր հերթին ռուսների տեսակետից խաղեր է խաղում, իրանք չեն հասկանում, ինչի համար ես հայերին լավություն անեմ։ Սա լավություն անելը քաղաքական կատեգորիա չէ, նրանք ռեալ շահ պիտի ունենան, առանց այդ էլ այսօր գտնվում են պատերազմի մեջ և լուրջ խնդիրներ ունենալ Թուրքիայի և Ադրբեջանի հետ չեն ուզում։ Մենք երկի դժգոհ ենք այդ դիրքորոշումից, բայց եկեք հասկանանք, բա մեր դիրքորոշումը որն է, մեր դիրքորոշումը որն է, եւ որ մենք ափալ թափալ հանձնում ենք Արցախը, եւ Ադրբեջանն էլ ասում է, նայեք, հա, մենակ Արցախով չեմ բավարարվել։ Վերցրեք Արադ Միրզանին, հայտարարից, որ մենք Արցախի հարցը քննարկելու մանդատ չունենք, հայտարարել չէ՞, մանդատն ի՞նչ, Արցախի ազգային ժողովից բանային ասին, հեսա ֆաքսով մանդատն ուղարկենք, այդ ի՞նչ ես ասում, բա մինչեր մա ի՞նչ էիր քննարկում, արա, դու մեզ վրացնում։ Մեկը ասում ա նրան, աչքի վրա ունք կա, տղաջան։ Վերցնենք Արմեն Գրիգորյանին,
ամենամեծ մուծելով չի գնա իշխանության համակարգում այսօր, ճարպիկ, մարդը հայտարարում է, հրդեսեք ինչ ասում, ասում է, զենքի ու զինամթերքի խնդիր ունենք, մեզ զենք ու զինամթերք չեն ծախում, ես Facebook-ի էջում գրում եմ տնաշեն, գործարան ենք սարքել, գնացեք աշխատցրեք, արտադրեք, զենքն էլ զինամթերքն էլ, իդեպ ենքան էր մեր հասեին խոսը ձեն չենք անել, ես ին հասեին ենքան բանային ասել, դուք մեր սես մեր դիս չեք գտնի, որ նայք հետադարձով էլ, ես 20 տարի անց էլ տկարակ ասել, չես մարդա, ես ին վեկալեց, ես ին չվեկալեց, չկա տենց բան, ստեղծված է ռազմ արդյունաբերական համալիր 93-94 թվի վրա, այլ ոչ թե ինչ-որ սրտից մեծ տուրիստ խաղացնելով ասում ենք տնտեսական աճը, ռեալ աճ է եղել. Ես Facebook-ի էջում ուրեմն գրում եմ, արա ասում եմ գործարան կա, բացեք աշխատցրեք, արտադրեք այդ փամփուշտը, փամփուշտը արկենել, ես ես վստահաբար եմ ասում, կառավարությունում նիստ ալնում, դե դիշ գործարանա, բա դու 6-րդ տարին վարչապետ ես, դու դա չգիտես, դու ժամանակ չունես դրանով զբաղվես, դու գիտես, որ ռազմական ուսումնարանի ընդունելությունը պակասել է 5-6 անգամ, դու գիտես, որ ռեալ բանակը 64,000-ից դարել է 20,000 մարդ, ես ես բանել, որ խոսում ենք, անվտանգություն ենք կանչում, ասում են ապացուցենք, դու գիտես, որ երեխեքի ծնունդը 45,000-ից իջել է 25,000-ի, 26,000-ի, դու գիտես, որ մահացող մարդիկ 25,000-ից դարել են 42,000, հլը բանակը մի կով մարդիկ մեռնում են, ամեն տարի մի կես տարով կյանքի միջին տևողությունը իջնում է, 76 տարից իջել է 72-ի, բայց բաները ով պիտի քեզ ասի, այդ տղա, այ ընկեր, ոյ ինչ ընկեր, ոչ կա, ես ինչ եք անում, ժողովուրդ ջան, ես ես մի բան եմ խնդրում, չհուսահատվեք, որ այսօր մենք ավելի շատ կարող ենք լինել, մենք սրանից հարյուրապատիկ շատ լինելու ենք, ու հենց միասին շարժման հավաքի ժամանակ, ես ես հավատացնում եմ, այսօր սակայն մեզ պետք է աշխարհին հայտնել, որ մենք, այո, մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց միաժամանակ ճանաչում ենք նրա ներսում Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, վերջ, մեր այս դիրքորոշումը չպետք է փոխվի, չվախենակ ցանկացած սպառնալիքից, ցանկացած բանակից, բանակում սպայական կազմի գլխատումը, գեներալների գլխատումը կապված է նրա հետ, որ մեկը չլինի, որ այդ բանակը ինչ էլ որ մնացել է առաջնորդի, մտնում են Վարդենիս, Սևլիջի շրջակայքը, տեղ գյուղը, գնացել են գյուղում, հողը գրավել են, այնտեղ ադրբեջանցի կանգնած, ասում ենք, տեսեք եկե կանգնել է, ասում են, որտեղ համայնքի հատը, լավ չեմ տեսնում, այն մեր հողերը չեն ասում, որովհետև բացի Փաշինյանից ընտրել ենք նաև համայնքապետեր այդ կուսակցություն կոչվածից, սրանք պարտվող մարդիկ են, սրանք տվող են, ի՞նչ է Նիկոլ Փաշինյանի իշխանության արտաքին քաղաքականության հիմնական սկզբունքը, հողը տվություն, ի՞նչ է ներքին քաղաքականության հիմնական սկզբունքը, խաբեբայություն, ի՞նչ է սոցիալական քաղաքականության հիմնական սկզբունքը, կլյաուզաներ, սրաները հասցեին, կլյաուզաներ, մարդը վարչապետ լինելով եղել է ռազմարդյունաբերական համալիրի նախագահ, մի անգամ ժամանակ չի գտել նիստ հավիրի, որտեղ մուծինով կեկով զբաղված, առավոտը սկսում են մտնում են մոտը, կոֆեի բաժակի սուրճը սկսում են խոսել, անհասկանալի է, ինչ ես մինչև չավարտվի, որևորդ անգամ Արմեն Գրիգորյանը հայտարարում է, ասում է, ռուսներ, ձեզ փող ենք տվել, ասում է, մեզ զենք չեք տալիս, ոնց որ հիմարի տեղ դնի մարդկանց, մի կողմ թողնենք, պատերազմ, դժվարություն, ես ինչ ճիշտ ասած, ես չի որ Հայաստանը պիտի գրի Ռուսաստանի բեռը, հենց էլ չի որ Ռուսաստանը պիտի գրի Հայաստանի բեռը, բայց այնուամենայնիվ մարդիկ գալիս են Հապկի նիստին, այստեղ լինում են, ասում են Հապկի զորախաղերը թող այստեղ լինեն, մենք բերենք զենքը ձեզ թողենք, սակայն հասկացնել են տալիս, որ պատերազմը որ սկսվավ, երկու օրում բոլոր զինապահեսների մոտ զգալի տոկոսը վերացավ. Բացատրեմ, սեպտեմբերի 23-ին, նախ սեպտեմբերի 3-ին, և ապա 23-ին նույն ռուսական կողմն ասում է սեպտեմբերի 27-ին պատերազմ ունենալու։ Երբ որ դու տես լուր ունես, դու անմիջապես փոխում ես ամբողջ հակաօդային պաշտպանության տեղը, դու անմիջապես զինապահեսներ, զինապահեսներ, դու ունես տեղերը փոխում ես, որտեղ առաջին իսկ րոպեին հակառակորդը խփելու է,
ես աղբախները տանում են ամեն ինչ կենտրոնացում են շուշիում։ Եվ մի շարք մետոպատերազմից հետո շուշիում հակաոտային պաշտպանության ամբողջ համալիրը ոչնչացվում է։ Հարցը այն աստիճանի է, որ մենք նույնիսկ կողքից ասում ենք, «Արա իրեր եկեք»։ Արա այս հարցակում արա չեք տենում։ Չեք տենում առելա 5 ամսվա կյանք ունեցող հրդիր։ Մինչև 5 ամիսը կրակելու է, եւ եթե մայիսի վերջին առելա, մինչև հոկտեմբերի 1-ը պատերազմ անելու, այ դեպիլներ, դավաճաններ։ Ես բոլորն ասվելա ժողովուրդ, ես բոլորն ասվելա։ Նման ձևի հանցավոր անգործություն, իսկ ինչու եմ ես այդ բոլորը պարզապես հանցավոր անգործությունը չեմ համարում, դավաճանություն եմ նրանց համարում։ Ինչի՞ է դավաճանություն։ Դուք պիտի սա էլ հասկանաք, ինչու է բոլոր դավաճանություն։ Որովհետև հասկացեք, նույնիսկ այն դեպքերում, երբ ակնհայտորեն հասարակ քայլեր կան, հոգուտ Հայաստանի Հանրապետության չի արվում, որովհետև պետք է Հայաստանի Հանրապետությունը այն տեսքով, որ ինքը ինչ-որ գնացել է դեպի արևմտյան ինտեգրացիայով, իրանք ուզում են այստեղ Սիրիա սարքեն, ռուսների հետ բան սարքեն, պրոբլեմ, բացի դա մյուս պատվերը անպայմանորեն վերաբերում է, որ մենք Սյունիքն էլ տանք, որպեսզի լրի բլոկադայի մեջ առնեն Իրանը, որովհետև արևմուտքը խնդիր ունի Իրանի հետ, միջնադար պետությունը պիտի ասի, դուք գնացեք, ինչ ուզում եք արեք, Իրանը իմ քիչ հարևաններից մեկն է, որի հետ նորմալ հարաբերություններն են։ Եվ այս բոլորը գիտակցելով իրենք գնում են դրան։ Ավելին, եւ Ղարաբաղը տալուց հետո գալիա մյուս հարցը, Սյունիքը, նույն արևմուտքը գալիս ասել է, ուզում եք Սյունիքը օգնեմ մի քիչ ձեզ մնա, Իրանի հետ ճանապարհը փակեք, սահմանը փակեք Իրանի հետ։ Մեր բնական գիծը հյուսիսից, Ռուսաստանից սկսած, Հայաստան, Իրան, այնուհետև դեպի արևելք, Հնդկաստան, Չինաստան, իհարկե, այդ գիծը չի ասում, թե Եվրոպայի հետ գործ մինեցի կամ Միացյալ Նահանգների հետ գործ մինեցի։ Արևմուտքը մեզ պարտադրում է արևմուտք արևելք գիծը։ Արև, Եվրոպա, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան։ Ուրեմն Հայաստանը պիտի լավ լինի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Ուրեմն Հայաստանը այս փոքրիկ պետությունը պիտի զիջի Թուրքիային, Ադրբեջանին, դուր գա նրանք սկսնի, որպեսզի նրանք թույլ տան, որ Հայաստանը մի փոքր շնչի։ Այն ինչ որ կմնա Հայաստանից։ Այս հանցա որ գցի դեմ, մենք դեմ կնանք։ Սա խայտարակ պարտություն։ Եվ ես տեսնում եմ, որ միայն Արցախը չի դատարկվելու։ Ժողովուրդ, 2021 թվի հունվարի 10-ին թուղթ տա ստորագրում Մոսկվայում անկլավների վերաբերել, ու ես գիտեմ, որ Նիկոլը տա ստորագրել է։ Ինչ ենք անում։ Ես ասում եմ, հայսը քարտին տալիս եք ինձ, այսպեսի մեկը կա, ես անմազգանուն հիշեցի, Գագիկ Սարգսյան, այդ Արարատի կոմերից է, այդեղ այդ ԿՊԱ-ն, ինքը հիմա համայնքապետ է։ Կոկորդիլոս, հա, Կոկորդիլոս, Գագիկ, Գարիկ, ներողություն, Գարիկ անունը։ Ուրեմն այդ մարդը ինձ հրավիրում է, քյարքի ասում է, արի իրան հետ խաշուտ ենք, համաձայն եմ ախպեր, այդան խաշուտելու։ Ինձ ասում է, մուծելով չի գետ, ինչ ես ասում, դա չլնելու բան է, քյարքին տալը։ 3 օր առաջ Հայաստան Հանրապետության վարչապետ ասում է, «Է քարքին չկա, մի ճամփ ենք, ժողովուրդ ջան, մի ճամփ են դեպի Մեղրի ճանապարհը երկարացնում է եւս 60 կիլոմետրով»։ Հաջորդը ասում եմ, Տավուշում էս իրաստիլն այդ պարամ, դու պետք է ուշադրիլն ես, ասում Տավուշում տալիս են արա, մի պաուզեսան շուտ տալ Տավուշում, երկու անկլավ կա, Ադրբեջան ասում է 6 հատ, երկու անկլավ կա, Բարխուդարլին եւ Ասկեպարը։ Ուրեմն Տավուշի հատվածում Հայկ Չոբանյանը այն ժամանակ կար, այդալը ճիշտ եմ հիշում, նա ազնազգանը Տավուշի մարզպետ, նա այլ ընձի դատի տվեց, դատի եմ տալի ապացուցեմ, որ դու սխալ ես, դե արի ապացուցի, արի դատը շարունակի, պարոն Չոբանյան։ Այս բաները դուք չպետք է մոռանաք, այս բաները պետք է լվալ լրիվ ուրիշ կերպ, ուրիշ հեղուկով։ Մի վրա հատվեք, մենք քիչ ենք հավաքվել, բայց կարևորը մեր ձայնը բարձրացնում ենք, գալու են, հազարներն են գալու, տասնյակ հազարներ։ Մենք ձևավորելու ենք ձեր օգնությամբ նորմալ իշխանություն։ Ես ուզում եմ հավատալ, որ մենք փրկելու ենք Հայաստանն էլ Արցախն էլ։ Մի շատ էական բան կա, եթե Արցախ չկա, Հայաստան չկա, եթե Արցախ կա, Հայաստան կա, սա պարզապես ժամանակի հարց է, եթե Արցախը տանք, մի որոշ ժամանակ հետո մենք էլ չենք կրնի։
լավ իմացեք։ Ես ուզում եմ, որ այսօր Արցախում լսեն այս բաները։ Ես ուզում եմ, որ Արցախի ժողովուրդը մտներով անշի դուրս գալը։ Չմտածի անգամ, որ իրենց կարող է կյանքին անվտանգությանը բաներ սպառնալ, որ Հայաստանի ժողովուրդը իրենց կողքին է լինելու միշտ, մինչև վերջ։ Մենք մի խնդիր ունենք լուծելու, մենք ուրիշ խնդիր չունենք, Ալիև, Էրդողան, չգիտեմ, այդ բոլորը մեզ չի հետաքրքրում։ Մենք պետք է ազատվենք Փաշյանից, Արմեն Գրիգորյանից, Արադ Միրզյանից, Սուրեն Պապիկյանից, Ալեն Սիմոնյանից, Այո, մենք դրանցից ազատվելուց հետո երկինը նորից կշնչի, մեզ կհարգեն, կասեն հարգանքի արժանի ժողովուրդ են, իրանց անկախության համար եկան ու պայքարեցին, քյալը տվեցին, ոչ ոք չի հարգում Ստրուկին, սա է խնդիրը։ Ես շնորհակալություն եմ հայտնում, հաջողություն եմ մաղթում, մինչև մի հանրահավաք։